Քշբերի բանի հետ եմ խոսել։ Կամերան հենց հիմա, կամերան հենց հիմա հեռացնում է։ Արա ինչ ես գռշտում այդ աղջկան։ Էս են էլի, էս են էլի։ Ոնց չտեսա։ Նկարած ա, նկարած ա, հետաքրքրական Չի խփեց։ Ինչի համար խփեց։ Խփեց իրան, բայց չի խփեց։ Չեմ տեսել։ Կպարզենք, կպարզենք, ասում եմ։ Բոլոր նյութերը կնայենք, կպարզենք։ Նայեք հենց հիմա, նայեք ձեր Կպարզենք, ասում եմ։ Նայեք, ես Հասկացա։ Ազարյան, ես իմ ովը։ Կպարզենք։ Ուղարկեք, այս նյութը ուղարկեք ինձ ուղարկեք, կպարզենք։ Գնահատական տվեք ձեր ոստիկանը ինչա Ասում եմ, լրագրողի մասնագիտական Ես մինչև չտենամ գնահատական, Նայեք։ դրա համար գոյություն ունի ծառայողական քննություն։ Ծառայողական քննության արդյունքները Ներկա գնահատականը իրադրությունը կտան։ դուք թողած ծառայողական քննության հետևից Ես եք ասում, գնում։ այս պահին ես չեմ կարող Ծառայողը ինձ հարվածեց։ Ուսումնասիրվի համապատասխան Ոստիկանին ոչ վայել պահվածք է Ուրեմն դրսևորել։ լսեք, ուսումնասիրվի ներքին գործերի նախարարության, ներքին անվտանգության վարչության և Եվ այդպես կշարունակի մնալ ծառայության մեջ, ես շատ լավ գիտեմ Հենց հիմա ինչ ա դա։ դեպքը տեղի ունեցել, դուք հղում եք անում ինչ-որ ծառայողական Դուք չտեսաք, ձեր ոստիկանի։ ոնց խոսեց։ Չեք լսում, ինչ եմ Չտեսաք, ես ասում։ ասացի, եթե հենց հիմա իրան այստեղից Չէ, ես էլ ասեցի, չէ։ ինձ հրեց։ Արդեն ես պատասխանեցի։ Ինչ պատասխանեցիք։ Ի դեպ մամուլը գրել է, Պարոն որ Այվազյան, դուք տեսաք, որ ձեր ոստիկանը ձեր անմիջական ծառայողը։ Պարոն Այվազյան, լավ էլի, սուտելը որտեղից եք սովորել։